Ես ոնց որ շոկա, հա? Շոկա։ Բայց դու մրսում ես։ Կարաս ինձ չնկատես։ Բայց ով ա քեզ նկատում, որ գործ չի լինում անելու։ Գնա շարես հավաքի։ Գնա ինքդ էլ հավաքի։ Դու թափել ես դու հավաքի։ Դու դու արդեն ատում ես։ Էդ արդեն ասել ես։ Նույն բանն է։ Իսկ դու գիտես ով ես։ Դու գիտես ով ես։ Լսի, սկսեցի ձեզ ես։ Չէ, դուք բացարձակ։ Ուղղակի իրականերս չստանաս։ Կարո՞ղ ես դերներ ասել արա։ Լավ ես քեզ։ Արդեն ջան, մեկ էլ ես եմ։ Դա ես եմ։ Դա։ Կարո՞ղ եմ մի հատ փոխել, ասես Յակոբ Լեյբերը, անպայման դառը։ Այդ դուք չջարդեն, բայց դա ճանաչում։ Արդեն ջան, փոխարենը ինձ չեն ճանաչում։ Անենց հաճելի է, անենց հաճելի է։ Շնորհակալություն ցտեսությունը շատ լավ։ Ձեզ ամից։ Ձին։ Ինչ։ Կա՞տակ է մարը։ Կարամին բան խնդրեմ։ Ես չեմ կարում տենամ, որ կինոն լացում է։ Նեղում եմ դրանից, մի լացի։ Ես տշկամը կարտրամ ադրել է, տաման չեն կասի։ Արի փորձ եմ կորե, երբ եմ տարամ։ Կվամ։ Ինչ եմ պատտղայ եմ։ Ձինա։ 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 Մերին լավ ճաշակ ունի։ Հաստատ պատ խմորային չի բերի։ Գեր։ Դու գեր։ Ուտում եմ էլի։ Իսկ մի գուցե գործին ասեմ։ Անցնենք։